կա որոշակի հերթականություն քայլերի։ Ես ձեզ ասեմ, պարտադիր չի, որ այն ինչ որ մենք նախատեսում ենք, ես այն նախաձեռնության շրջանակներում է զարգանալու։ Օրինակ, նոյեմբերի վերջին Երևանի եւ Բաքվի մոբիլի ակումբները մի քանի փաստաթղթեր են պատրաստելու, որոնք առաջարկություններ են, ռեկոմենդացիաներ են լրատվամիջոցների համար։ Թե ինչքանով դա կտարածվի, ով կընդունի, ով չէ, դա հետագա աշխատանքի համար։ Բայց որ հիմքերը մենք ներկայացնելու ենք, ինչպես կարելի է աշխատել լրատվամիջոցներում, որպեսզի ոչ մի բան չթաքցնելով միևնույն ժամանակ մենք չգրգռենք մեր հասարակություններին, դա մեր քաղաքականությունն է, մեր կազմակերպությունների։ Եվ մենք դա փորձելու ենք հնարավորինս ներկայացնել նաև այս նախաձեռնության շրջանակներում։ Ես կուզենայի անդրադառնալ նաև այդ կրթական համակարգին, մեր գործընկերներից մեկը Ադրբեջանում այդպես թևավոր խոսք ունի, ասում է, որ կոնֆլիկտը սկսվել է կրթական համակարգից եւ ավարտվելու է կրթական համակարգով։ Այսինքն, քանի որ պահպանողական է կրթական համակարգը եւ պարոն Քոչինյանը նույնպես դա ակնարկեց, դա երևի այնտեղ հաջողությունների եւ լուծումների մենք կհասնենք ամենավերջում։ Բայց այլ ոլորտներում ես կարծում եմ, որ զարգացումներ կարող են լինել եւ արդեն իսկ լինում են։ Մենք օրինակ չենք բացառում, որ առաջին անգամ երկկողմանի փորձագետների համաժողով կարող է լինել մոտակա ամիսներին հայ-ադրբեջանցի եւ ադրբեջանցի փորձագետների մասնակցությամբ, որտեղ այդ բոլոր հարցերը տարբեր պանելներում կարող են քննարկվել։ Այո, որտեղ այդ համաժողովը ոչ միայն քաղաքական հարցեր կքննարկել, այլ բնապահպանական, կրթական եւ այլն եւ այլն։ Այո։ Ես պատասխանեմ, եթե կարելի է, Անվտանգության խորհրդի քարտուղարի հետ էին հանդիպել Երևանում փորձագետները, եւ դուք Հելիք Մեթաջիևի կա որևէ պաշտոնյա, որ խմբերի աշխատանքները համակարգում, այսպես համակարգողի դեր իրենք ունեն, թե պարզապես, այսինքն ըստ հերթականության նաեւ այլ պաշտոնյաների հետ հանդիպումներ են լինելու։ Նախ ինձ բավական լավ միտք այլ պաշտոնյաների հետ հանդիպումներ ունենալը, մենք դա նույնպես կառաջարկենք։ Ինչ վերաբերում է համակարգմանը, ես ձեզ ախր ներկայացրեցի ամբողջ պատմությունը, ամբողջ ձևաչափը, թե ոնց է իրականություն դարձել, եւ այդտեղից ինձ թվում է ակնհայտ է դառնում, որ որևէ պետական համակարգման մասին տեղին չի խոսել, կան, ինչպես նշեցիք, խորհրդակցություններ պետական համակարգի հետ, ի վերջո ֆորմատը այս պայությամբ հնարավոր է դարձել միայն պետական աջակցության շնորհիվ, եւ եւս մեկ անգամ ուզում նշել, որ առնվազն մեր խումբը իր արչեւ այսպես նպատակ ասեմ, թե խնդիր է ասել դրան, որպեսզի դիվերսիֆիկացվի նաև ֆինանսական հոսքերը աջակցության հնարավորությունները, որպես այս ամեն ինչը չլինի միայն պետական բյուջեների հաշվին։ Այստեղ երևի պետք է ավելացնել, մենք բաց ենք թողել երևի այդ հանգամանքը, որ մեր գործընկերները Ադրբեջանի պատրաստ են գալ եւ հանդիպել նաեւ Հայաստանի լրատվամիջոցներին եւ Հայաստանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, այսինքն դուք համոզվելու եք, որ այն ինչ որ մենք ենք ձեզ ասում, իրոք օրակարգային հարցեր են մենք քննարկումների ժամանակ եւ փոխադարձաբար նաեւ մենք պատրաստ ենք խոսել ադրբեջանական հասարակության տարբեր շերտերի հետ Ադրբեջանում։ Եվ ես կարծում եմ, որ շատ կարևոր բեկում է այս մեր փոխադարձ այցելությունները, չնայած ինձ համար դա արդեն 5-րդ այցելությունն է Բաքվի կոնֆլիկտից հետո, բայց որպես երևույթ այն իհարկե առաջինն էր, եւ միգուցե դա նաեւ հնարավորություն կստեղծի, որ նաեւ պաշտոնական մակարդակով հանդիպումներ կլինեն Երևանում եւ Բաքվում, եւ օրինակ ես ակնհայտորեն զգացի Հիկմեթ Հաջիևի ասածներից, որ ինքն էլ է պատրաստ հանդիպել հայկական լրատվամիջոցների եւ հայկական հասարակության ներկայացուցիչների հետ։ Այսինքն դրանք նորմալ մարդկային խոսակցությունների համար շատ կարևոր հիմքեր են եւ հարթակներ են, որոնք պետք է զարգացնել եւ առանց որոնց կոնֆլիկտի հաղթահարումը հնարավոր չէ։ Եվ այո, մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի հաջորդ այցերի ընթացքում լինի ավելի մեծ ներգրավվածություն մամուլի եւ նաեւ լինեն կոնտակտներ, ինչպես պարոն Նավասարյանը նշեց, ադրբեջանցի փորձագետների եւ հայկական մամուլի միջեւ։ Դուք դեռևս հարց չեք տվել։